Գորի աշկն ամենօր ուղերձների շարք, 2 փետրվարի 2023 թվական, երկինքը շատ մոտ է և աստված լսում է քեզ։ Սիրելի բարեկամ, գիտես արդյոք, որ կա մի վայր, որտեղ ժամանակը կանգ է առնում, մի վայր, որը լցված է լույսով, խաղաղությամբ և անվերջանալի ուրախությամբ։ Դա այն վայրն է, որտեղ կա Տեր Աստծո մշտական ներկայությունը, դա երկինքն է, որն այնքան էլ հեռու չէ, որքան մարդիկ պատկերացնում են։ Այն կարող է քեզ համար նաև շատ մոտ ու հասանելի լինել այն հրաշքի շնորհիվ, որը կոչվում է աղոտք։ Աղոտքի շնորհիվ է, որ Տերերի Տերը և մեր Արարիչը լսում է քեզ։ Նա տեսնում է քո ցավը, տառապանքը, տեղյակի արցունքներիդ և ինչպես 56-րդ Սաղմոսի 8-րդ խոսքում է ասվում, հավաքում է քո արցունքի ամեն մի կաթիլի իր մոտ։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, նա լսում է քո խնդրանքներն ու բարեխոսությունները, քո գովաբանություններն ու երախտիքի խոսքերը, քո պաշտպանը լսում է քո բոլոր աղաչանքները։ Աստված պաշտպանում է քեզ մեղադրողների առաջ, տես 27-րդ Սաղմոսի 2-րդ խոսքը։ Քո կյանքը վտանգի ենթարկող փոթորիկների մեջ Աստված դեպի քեզ է տարածում իր ձեռքերը և դուրս բերում քեզ ծովի ալեկոծվող ալիքների միջից, տես 2-րդ թագավորած 22-րդ գլխի 17-րդ խոսքը։ Քո վախերի մեջ նա շրջապատում է քեզ իր ազատագրման երգերով, տես 32-րդ Սաղմոսի 7-րդ խոսքը։ Քո թշնամիների առաջ նա գործածում է իր սուրն ու վահանը, տես 35-րդ Սաղմոսի 2-րդ խոսքը։ Քանի որ նա է քո ժայռը, քո փրկության ամրոցը, դու կարող ես հանգիստ ու խաղաղ ապրել, և քանի որ դու վստահում ես նրան և նա է կանգնած քո կյանքի ամեն քայլի ու որոշման հետևում, դու կարող ես վստահ առաջ ընթանալ այս կյանքով ու վայելել Աստծո կամքին հնազանդության հոգևոր հաղթանակները։ Քանի որ քո երկնային հայրը քո կողքին է, դու հաղթելու ես քո կյանքի բոլոր վախերին։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։